Լիդիան քրեակատարողական հիմնարկից վերջերս է դուրս եկել։ Ամիսներ շարունակ անցկացրել է ճաղերի հետևում, սրբազան շարժման գործով կալանավորված մեղադրյալի կարգավիճակում։ Գաղութում անցկացրել է 5 ամիս, որտեղ կարևոր վիճակագրական տվյալ է ֆիքսել կալանավորների թվաքանակի մասին։ Եթե այդ զոն կոչված հատվածում, որտեղ դատապարտյալներն են ապրում, 16-17 հոգի են, մեզ մոտ 70 հոգի էին։ Բնական է, որ այդպես է, որովհետև հիմա Հայաստանում դեռ չեն կարողանում կիրառել այլընտրանքային խափանման միջոցները ըստ պատշաճի։ Վերջին շրջանում նույնիսկ պաշտոնական ամբիոններից են բարձրաձայնում Հայաստանի քրեակատարողականներում կալանավորների անթույլատրելի մեծ թվի մասին։ Իհարկե կան նաև ամբիոններ, որոնցից վստահեցնում են, որ կալանավորների թիվը նվազում է։ Փաստաբանական համայնքը սակայն շարունակում է պնդել, դատարանները հաճախ մարդկանց կալանավորելու որոշում են կայացնում առանց անհրաժեշտ հիմքերի, զուտ քննիչի կամքով։ Իմ դեմքը ակնհայտորեն ցույց տվեց, որ մեկ շաբաթ առաջ ասում էին շատ վտանգավոր է իրան ազատության մեջ չենք կարող թողնել, որովհետև կարող է ազդել քրեական գործի ընթացքի վրա։ Մեկ շաբաթ հետո ժողովրդական ճնշումից հետո հանկարծակի ասում են, չէ, այնքան խնդիր չկա, որ կարող ենք նիստերի դահլիճից ազատ արձակել։ Լիդիայի նկատմամբ այլընտրանքային խափանման միջոց է կիրառվել։ Խոսքը վարչական հսկողության մասին է։ Այսինքն դու ազատության մեջ ես, բայց ոտքիդ կրում ես այսպիսի սարք, որը հնարավորություն է տալիս համապատասխան մարմիններին քեզ իրենց ռադարում պահել, հետևել։ Վերջերս տեղեկություն տարածվեց, որ տնային կալանքի կամ վարչական հսկողության տակ գտնվող անձանց համար 1920 սարք արդեն օգտագործվում է։ Երկրում մնացել է 120 ազատ սարք։ Կառավարությունն էլ պատվիրել է ևս 200-ը։ Իրականությունը էապես խեղաթյուրվում է, երբ որ մենք տեսնում ենք, որ ոչ միայն այն չափաբաժինը, որ պետք է այլընտրանքային խափանման միջոցները վերցնեին կալանքներից, այդպես չի եղել, այլ կալանքները ոնց եղել էին, մի բան էլ աճել է թվաքանակը։ Եվ իսկապես 1920-ը բավականին մեծ թիվ է տնային կալանքի եւ վարչական հսկողության համար։ Տնային կալանքն իհարկե ավելի նախընտրելի է, քան կալանքը, բայց որևէ կերպ ազատության հետ համեմատելի չէ։ Կալանավորները օրը 1-2 ժամ պարտադիր դուրս են գալիս զբոսանքի։ Դե զբոսանքը ո՞րն է։ Մի փոքր տարածք երկինքն են տեսնում։ Իսկ տնային կալանքի ենթարկված անձինք կարողանում են այդ հաճույքից օգտվել, եթե բնակարանը, որում գտնվում են, ունի բացօթյա պատշգամբ։ Հակառակ դեպքում մարդիկ հնարավոր է ամիսներով չկարողանան մաքուր օդ շնչել։ Ուղղակի այդ սահմանը դրան շեմից գծվում է ու ասում են դրանից դուրս գալու ամիսներով դուրս գալու իրավունք չունեն։ Տնային կալանքի ենթարկված անձինք օրինակ խնդիրներ են ունենում, երբ բժշկի դիմելու հարց է առաջ գալիս։ Պետք է անցնեն համապատասխան բյուրոկրատական քաշքշուկներով։ Շատ հաճախ տնային կալանք կրող անձինք այնպիսի առողջական խնդիրներ են ունենում կամ կան նաև շտապ օգնության որոշակի ցուցում, որը ենթադրում է հոսպիտալացում։ Այդ հոսպիտալացումը իրանք ի վիճակի չեն լինում իրականացնել։ Իսկ արդյոք հնարավոր չէ ձերբազատվել այս սարքից։ Կտրել եւ փախչել հնարավոր է։ Պարզապես քիչ հավանական է, որ մարդը կկարողանա երկար ժամանակով կորել իրավապահների տեսադաշտից։ Չաղ Ռուստամ Մականունով հայտնի քրեական հեղինակության հոր սպանության դեպքում դա պարզ դարձավ։ Լրատվամիջոցներում տարածվեց տեղեկատվություն, որ հանցագործության մեջ մեղադրվողը Կուկ Մականունով անձն է, որը մինչև այդ մեկ այլ քրեական գործով գտնվում էր մեղադրյալի կարգավիճակում եւ դատարանի որոշումով տնային կալանքի էր ենթարկվել։ Ըստ տեղեկությունների նա կտրել է սարքի կապիչը եւ անհետացել իրավապահների տեսադաշտից, հետո իրականացրել հանցանքը եւ հայտնաբերվել իրավապահների կողմից։ Վերադառնանք GPS սարքերին։ Ինչպես նշեցինք, դրանք կրում են ոչ միայն տնային կալանքով սահմանափակվածները, այլև վարչական հսկողության տակ գտնվողները։ Չկա որևէ ցույց տալու բան, որ ցույց տա, թե քանի տոկոս լիցքավորում ունի այս սարքը։ Դրա համար միշտ մոտս պահում եմ լիցքավորման սարքը, որ ցանկացած պարագայում ինքը sense թեթև վիբրացիա է անում, ու այստեղ կարմիր լույս է սկսում վառվել, ու խնդիրն ինչն է, մի անգամ լիցքավորում ես 24 ժամից ավել է պահում, մյուս անգամ լիցքավորում ես, ասենք 7 ժամից լիցքավորումը վերջանում է իր։ Վարչական վերահսկողության դեպքում մարդը պետք է երեկոյան ժամը 9-ից տանը լինի։ Մարդիկ, ովքեր, չգիտեմ, խուլիգանության հակումներ ունեն, ալկոհոլամոլություն, որոշակի օրինակ գիշերային կյանք են վարում, որով պայմանավորված, օրինակ իրանց հանցանքի բնույթով պայմանավորված արդարացված կարող է լինել օրինակ գիշերային ժամերին սահմանափակումները, ընդունելի է, բայց երբ որ չես հասկանում, թե ինչ հիմնավորումներով մենք տեսնում ենք
եւ տարածքային սահմանափակումներ եւ ժամային սահմանափակումներ։ Գոյություն ունեն մի շարք այս սահմանափակումներ, որոնց իմաստը դժվար է բացատրել։ Օրինակ, մարդաշատ վայրերում գտնվելու արգելքը։ Նույնիսկ պրոբացիոն ծառայությունը չգիտի ինչ է նշանակում մարդաշատ վայր։ Հիմա պարզաբանում են ուզե դատավորից, որպեսզի ասի թե մարդաշատ վայրը որն է։ Մենք բոլորս հասկանում ենք, որ մարդաշատ վայր ասելով իրենք ի նկատի ունեն, որ հավաքների, հանրահավաքների, ցույցերի չմասնակցենք, բայց օրինակ նստել եմ ավտոբուս, 2 կանգառ հետո լցվում է այդ ավտոբուսը։ Հիմա դա մարդաշատ վայր է, թե չէ։ Ի սկզբանե սակայն այս նոր խափանման միջոցի մեխանիզմը ներդրվել է լրիվ այլ նպատակով։ Չէ, մարդիկ պետք է դատաքննության ընթացքում կարեին այս սարքերը եւ լինեին հսկողության տակ, բայց մեթոդը պետք է լիներ ուրիշ։ Հիմնավորումները ես հիշում եմ, որ բերվում էին հենց ընտանեկան բռնության օրինակներով, որպեսզի այլ ընտրանքային, օրինակ ընտանեկան հողի վրա ծագած վեճերով ուղղակի այդ սարքի կիրառմամբ արգելեին բռնարարին մոտենալ զոհին, ինչը բնականաբար արդարացված էր։ Իրավաբանների խումբը, որը ժամանակին աշխատել է կալանավորման հետ կապ չունեցող այլընտրանքային խափանման միջոցները Հայաստանում ներդնելու ուղղությամբ, փորձի փոխանակման նպատակով եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Կարող էր կիրառվել այդ էլեկտրոնային վերահսկողության այդ միջոցները սահմանափակելով, այո, օրինակ թմրանյութ իրացնող անձի շարժը ոչ միայն գիշերվա ժամերին, այլ հասարակական ինչ-որ խմբերի հավաքատեղիներում, ակումբներում, չգիտեմ, ինչ-որ դպրոցների մոտակայքում, մանկապարտեզների մոտակայքում։ Իսկ ինչու նույնը չի արվում մեզ մոտ։ Այսինքն, ինչու այս սարքերը չեն կիրառվում այն մեղադրյալների նկատմամբ, ովքեր մի կողմից ենթակա չեն կալանավորման, մյուս կողմից կարող են խնդիրներ ստեղծել քրեացին միջավայրում։ Պարզվում է հարցը տեխնիկական է։ Նշվում է հասցեի տարածք եւ ֆիքսվում է, որ այս էլեկտրոնային վերահսկողության սարքը պիտի գտնվի այս 50 քառակուսի մետր տարածքում։ Հենց այս 50 քառակուսի մետր տարածքից դուրս եկավ այդ սարքը, ինքը միանգամից պրոբացիայի ծառայությանը ազդանշան տալիս է, որ դուրս եկավ։ Այդ դրանից հետո ուր գնաց, ինչ արեց, դրա հսկելու հնարավորությունը մենք չունենք։ Այսինքն, ի տարբերություն ամերիկյան անալոգի, հայաստանյան համակարգում հնարավոր չէ ֆիքսել օբյեկտներ, որոնցում մեղադրյալը պետք է չգտնվի։ Միայն ֆիքսվում է տարածքը, որում նա պարտավոր է գտնվել։ Սեփական տան տակում գտնվող պետքարանից օգտվող մարդու նկատմամբ օրը մի քանի անգամ խախտում էր արձանագրվել, բարձվել էր եկել էին ուղակի այդ ուրվագծել էին տան տարածքը, պետքարանը չէին մանարել, էլի չէին ներառել այդ տարածքի մեջ։ Մի խոսքով, Հայաստանում նախկինի պես հաճախակի կիրառվում է կալանքը առանց էական հիմնավորումների։ Տնային կալանքն ու վարչական վերահսկողությունը ևս նշանակվում են բավականին հաճախակի։ Այլընտրանքային խափանման միջոցների դեպքում նաև նշվում են սահմանափակումներ, որոնց նպատակն իրավաբանները չեն պատկերացնում։ Նման խափանման միջոցների շնորհիվ հանցավորության նվազեցման արևմտյան լավագույն փորձն էլ այստեղ կիրառվում է մասնակի տեխնիկական պատճառներով։ Խնդիր, որը լուծելի է փողի միջոցով, իսկ փողի պակաս երկրում կարծես չկա։ Արմեն Նաթալյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։